շնորհակալ ենք, որ եկաք տաղավար, մի քանի թեմաներ ենք առանձնացրել, որոնց կանդրադառնանք այսօր մեր տաղավարից եւ այսպես օրը բացվել է եւ այսօր առավոտյան ժամը 8-ին իրավապահները ներխուժել են Իշխան Սաղաթելյանի տուն։ Առաջինը Փաստինֆոն այս տեղեկությունը փոխանցեց։ ՀՅԴ անդամ Իշխան Սաղաթելյանի բնակարանի խուզարկությունն ավարտելուց հետո խուզարկությունն են իրականացրել նաեւ մեքենաներում, ավտոմեքենաների մեջ եւ սա էլ հաստատել է արդեն փաստաբան Սերգեյ Հարությունյանը։ Քիչ առաջ Իշխան Սաղաթելյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ իր բնակարանը խուզարկել են ԴՀԿ պահանջները չկատարելու համար։ Սաղաթելյանի գործը, որի շրջանակներում իրավապահներն այսօր ներխուժել են վերջինիս բնակարան, ինքը Սաղաթելյանը որակել է ծիծաղելի։ Սա ըստ էության ընտրություններին հաջորդող, այսպես ասենք, ճնշումների որոշակի քաղաքական ռեպրեսիաների շրջանակում է տեղավորվում։ Ես կխնդրեմ այս մասով ձեր տեսակետը արտահայտեք, նաև մենք ականատեսն ենք լինում, որ այս օրերին կոնկրետ տերոր է իրականացվում Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, վերջինիս ընտանիքին եւ հենց իրեն պատկանող օբյեկտներում են կատարում խուզարկություններ, այո, սեփականություններում։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր գնահատականը, ինչ թափ է հաղորդել Նիկոլ Փաշինյանը, որն է այս ամենի նպատակը, համեցեք։ Աբսուրդը այնքան է արդեն այսպես սահման չունի, որովհետեւ որքան ես հասկանում եմ, ԴՀԿ-ը չի կարող պատճառ դառնալ, որ այդպիսի խուզարկություններ անեն, ինչ որ մի պահանջներ չկատարելու վերաբերյալ։ Դրա ձևը այնպիսին է, որ ցանկացած ձևով ԴՀԿ-ը կարող է արգրավել այն հատվածը, որը որ ֆինանսական հատվածը, որը ասեք թե որևէ մեկը պարտադիր է։ Այսինքն անընդհատ հորինվում է մի բան, որպեսզի ուրեմն հաստատվի ես ինչ ուզեմ, այն էլ կանեմ։ Սա է սկզբունքը դարձել։ Չգիտեմ, պատմությունը ցույց է տալիս, որ դա երկար չի տևում, բայց մարդկանց համար դա դաշ չի եւ իրենք շարունակում են այս ձևով ճանապարհ գնալ։ Այստեղ sense մի խնդիր էլ կա, երբ որ դու փորձում ես քո այսպես ախոյաններին կամ չգիտեմ քո ընդդիմախոսներին ընդամենը տերորի ենթարկես, դա բումերանգ է։ Ոնց է լինի վերադառնալու է, որովհետև չի եղել այնպիսի մի բան, որ ինչ որ ձևով բումերանգ է։ Վաղը լրիվ ուրիշ կերպ կարող է դա ձեզ հասնի, բայց ես ուղղակի չեմ կարողանում հասկանամ այդ ցինիզմի աստիճանը, հա։ Իդեպ ասած, ոմանք սկսել են փիլիսոփայել, թե այսպիսի բան չէր եղել, այսքան չէր եղել, այնքան չէր եղել, այսինքն եթե եղել էր, արդեն իսկ դա հանցանք է։ Եթե եղել էր եւ դուք չափն եք ուզում ընդամենը որոշեք, այդպես չի լինում, քանի գնա ավելի լկտեանալու է իշխանությունը, որը անպատիժ է։ Որովհետեւ բոլոր այն գործողությունների համար, որոնք նախորդ իշխանություններն են կատարել, գնահատական չստացան։ Մենք դեռ 98 թվականին առաջարկում էինք ՀՇ-ի իշխանությանը տալ քաղաքական, իրավական եւ բարոյական գնահատական, որպեսզի նոր եկած իշխանությունը այդ նույն քայլերը, նույն այդ սխալները, նույն այդ հանցանքները չկատարի։ Չեղավ, այդպես շարունակվեց, եկավ հասավ Նիկոլ Փաշինյան, որը այլևս որևէ զսպանակ չունի, ինքը որևէ, այսպես ասած, հաշվետու չի որևէ մեկի առջև, որովհետև սահմանադրությամբ ստացել է ամբողջական իշխանություն, ուստի արվում է նրա համապատասխան աշխարհայացքների, նրա բարոյակերպի, նրա ընդհանրապես ամբողջ էության համապատասխան։ Սա է։ Եթե չի գործում օրենքը չի զսպվում նրանց այս կամ այն կամայականությունները, ապա իհարկե այսպես էլ շարունակվելու է։ Տեսեք, ժամանակ առ ժամանակ Գայիկ Ծառուկյանի նկատմամբ անում են ինչ-որ քայլեր։ Երբ որ հանկարծ իրենց պատկերացմամբ ինքը չի ուզում ենթարկվի կամ չի կատարում իրենց հրամանը, հա։ Այդպես է օրենքը գործում։ Առաջինը սկսենք նրանից, թե ինչն է խնդիրը, որ հիմա ուրեմն կարելի է այսպես միանշանակ ամբողջովին հարվածը ուղղել նրան, հա, որովհետև այդ 5 մանդատը ձեզ շատ օդի նման պետք է, հա։ Եվ կարող է պատահի, որ սահմանադրական դատարանը գոնե այս հարցում հանկարծ որոշի, թե չէ, այդ 4%-ը
իրոք ունեցել են եւ այդ 5 մանդատը պետք է վերադարձնեն Բարգավաճ Հայաստան կուսակցության։ Այսինքն արդեն իսկ այդ վախը բերում է նրան, որ եկեք միանգամից այնպիսի մի իրավիճակ ստեղծենք, որ մարդը ինքը հրաժարվի իր օրինական պահանջներից։ Այս մթնոլորտում ընդհանրապես խոսել դրա մասին, որ կարող է պատահի զարգանա հանրապետությունը, բացառվում է, սա մեկ։ Երկրորդը, եկեք հասկանանք ինչի համար են այս բռնաճնշումները։ Չէ՞ որ վերջով եկել ես իշխանության, ստացել ես քո ասելով հաղթանակ ես կրել, այդ դեպքում գնա համերաշխության ճանապարհով։ Գնա, որ եթե դու իսկապես ուզում ես, որ պետությունը զարգանա։ Խոսքը նրա մասին չի, որ եկեք ներենք հանցագործությունները։ Իրական հանցագործներին անհրաժեշտ է պատասխանատվության կանչել։ Այդ թվում քո թիմից։ Բայց երբ որ հարցը գալիս է նրան, որ թե ինչպիսի ուրեմն զարգացումներ են մեզ սպասում, մենք տեսնում ենք, որ հիմա խոսքը գնում է նրա մասին, թե ով է նարատիվներ Ադրբեջանի առաջ բերում։ Հենց ինքը Ադրբեջանի ղեկավարությունը։ Հենց Ադրբեջանի ղեկավարն է ամեն անգամ քեզ հիշեցնում, որ բոլոր պայմանները պետք է կատարվեն։ Ինչու չեն գնում ստորագրելու այդ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, որովհետև ասում են, այս պայմանները դեռ կատարված չեն։ Հիմա դե գնա ասա, որ ասում ես 300,000-ի մասին չխոսեք, այս չասեք, դա սուտ է եւ այլն, դե գնա այդ դեպքում Ալիևին ասա, քո գործընկերոջը, եթե միայն գործընկերի մասին է խոսքը, ասա, որ մի խոսի դրա մասին, որպեսզի հայ ժողովուրդը նույնպես չհամարի, որ դա վտանգ է իր առջև դրված։ Դե գնա ասա, որ Օրդուբադում ինչ ես այդպիսի հավաք կազմակերպել, ինչ է նշանակում Արևմտյան Ադրբեջան։ Գնացեք ասեք, բա ո՞նց եք ուզում, որ մենք լուռ ու մունջ նստենք ձեզ նման սպասենք, թե երբ է այդ ամբողջը իրականանալու։ Եվ այդ պարագայում մենք պետք է հարմարվենք, որովհետև այս մի հատված կա մեր հասարակությունում, որը ուղղակի արդեն գիտակցությունը կորցրել է, ուղղակի ինքնագիտակցություն կա նաև հասկացողություն, դա էլ է կորցրել։ Եվ այդ հասարակ բանը, որ ինչ է լինելու դրա զարգացման արդյունքում, ուղղակի իրենց հետ չի հետաքրքրում։ Եվ այդ պարագայում դուք ուզում եք, որ առողջ մտածող հանրության այդ հատվածը նույնպես հարմարվի այդ ամենին։ Այդ դեպքում ազգ չի մնա։ Այդ դեպքում ընդհանրապես հայ հասկացողությունը կվերանա։ Դրա համար այստեղ կամ ընդդիմությունը հիմա պետք է վերադառնանք մեր քայլերին։ Ընդդիմությունը կամ կարողանում է ճիշտ հետևություններ անել այս իրավիճակում, համախմբվել, մենք այդպիսի հայտարարությամբ հանդես եկանք, պաշտպանելով, այսինքն ընդունելով, որ անհրաժեշտ է այդ քաղաքական խորհրդի ձևավորումը, ինչի առաջարկեց Սամվել Կարապետյանը, բայց առ այսօր մենք դեռ չենք տեսնում, որ հայտարարությունից հետո որևէ քայլ է կատարվել։ Մենք առաջարկեցինք մեր պատկերացրած որևէ քայլեր նաև։ Ինչքան պետք է սպասենք, ինչին ենք սպասում։ Այսինքն քայլերը, գործողությունները պետք է լինեն հանուն արդարության հաստատման։ Հենց առաջին հերթին մեր երկրում պետք է այդ արդարությունը հաստատվի, որպեսզի մենք ուրիշից արդարություն պահանջենք։ Եթե մենք չենք կարողանում դրան հասնել, ո՞նց եք պատկերացնում, որ ուրիշը մեր փոխարեն պետք է այդ արդարությունը երկրում հաստատի։ Ուստի այս հարցում ընդդիմությունը, որը որ հիմա փորձում է ուրեմն էլի նորից առանձին քայլեր անել, չի հաջողելու։ Մենք ասում ենք համախմբված, որպեսզի Նիկոլի ասած չջախջախվեք։ Եկեք համախմբվեք, որ չջախջախվի մեր ամբողջ այս հատվածը։ Այս է խնդիրը, որը մեր առջև դրված է, եւ այստեղ է, որ հայ հասարակությունը, որը քվե է տվել ընդդիմությանը, ինքն է հիմա անորոշության մեջ, մեղմ եմ ասում։ Ինքն է սպասում, թե ինչ քայլեր են արվելու։ Հա, լավ, սահմանադրական դատարան, բոլորս գիտենք, որ սահմանադրական դատարան 35 տարվա ընթացքում, քանի մենք էլ ենք դիմել ժամանակին սահմանադրական դատարան։ Ինչ ենք ստացել, բոլորդ գիտեք։
միակ մեկն է եղել մի դիմումի հետևանք, որ անգամ նշանակվեց, այսինքն չնշանակվեց, երաշխավորվեց, որ պետք է իրականացվի վստահության հանրաքվե։ Անցավ ժամանակ, մի քանի ամիս հետո դրա մասին մոռացան։ Հիմա լավագույն դեպքում, որքան ես եմ հասկանում, Սահմանադրական դատարանը միգուցե գնա նրան, որ ուրեմն վերադարձնի Բարգավաճ Հայաստանին նրա մանդատները։ Լավագույնն եմ ասում, որովհետև սպասել թե Սահմանադրական դատարանը կընդունի արդար որոշում, այն է համարել, որ այս ընտրությունները կեղծիքներով են անցել եւ շատ մեծ կեղծիքներով են անցել եւ այս անարդար ընտրություններ են եղել եւ ինքը հայտարարի, որ այս ընտրությունները պետք է չեղարկվեն, նոր ընտրություններ լինեն։ Դա ֆանտաստիկայի ուրեմն ժանրից է ընդամենը։ Ուստի պայքար է պետք, ուստի պետք է միասնական ուժերով համապատասխան ծրագիր իրականացնել, հանուն նրա, որպեսզի ժողովուրդն էլ հասկանա, թե այն 550 կամ 600 կամ 700 հազարը, որը որ դեմ է քվեարկել այսօրվա իշխանությանը, ինքը հասկանա, որ ընդդիմությունը շարունակում է իր պայքարը եւ շարունակում է ժողովրդի հետ միասին։ Եվ մենք տեսանք, որ Սամվել Կարապետյանը հրապարակային այդ կոչը հնչեցրեց, այո, միասնականության, խնդրեմ այս մասով։ Դա արդեն ես ասում եմ, որ ասեցի, որ այո, մենք էլ արձագանքեցինք հենց հաջորդ օրը, որ ասացինք, այո, համախմբվածությունը անհրաժեշտություն է։ Հիմա մենք սպասում ենք հերթական քայլերին։ Հայտարարել եք, բա հետո, բա շարունակությունը։ Բա ուր են այն մնացած առաջարկները, որոնք որ պետք է լինեն։ Մենք անկոչ հյուրեր չենք, մենք ընդամենը քաղաքական ուժը ներկայացնում է իր կարծիքը եւ կարծում եմ մենակ մենք չենք արձագանքել միասին շարժումը եւ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը, այլ նաեւ մի քանի այդպիսի քաղաքական ուժեր արդեն արձագանքել են։ Հիմա անհրաժեշտ է, որպեսզի միսու արյուն տրվի այդ հայտարարությանը։ Գիտեք, որ կառավարության վերջին նիստից հետո հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը պատրաստվում է գնալ ԼԻԱՏՄ միջկառավարական նիստին մասնակցելու։ Երեկ Մարիա Զախարովանը եւս մեկ անգամ անդրադարձել է այս թեմային։ Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը եւ Ղրղզստանը ցանկանում են, որ Հայաստանը հնարավորինս շուտ կողմնորոշվի ԼԻԱՏՄ-ին եւ ԵՄ-ին անդամակցության հարցում։ Պատահական չէ, որ մայիսի 29-ի ՀԱՊԿ-ի 4 երկրների առաջնորդներ համատեղ հայտարարության մեջ ընդգծեցին Հայաստանում հնարավորինս կարճ ժամկետներում համապատասխան համազգային հանրաքվե անցկացնելու անհրաժեշտությունը, որը հայկական սահմանադրությամբ նախատեսված միակ մեխանիզմն է վերպետական միջազգային կազմակերպություններին այդ երկրի անդամակցությանը, այսպես ասենք, սառեցնելու կամ վերաբերյալ որոշումներ կայացնելու մասով։ Խնդրեմ նախ սրան անդրադառնալ ՀԱՏՄ-ի հետ կապված հարցերին եւ գիտեք այսօր նաեւ շարունակում են հայ մարդը, հայ գյուղացին ինչպիսի խնդիրներ ունենալ շուկայի հետ կապված եւ նաեւ ՀԱՊԿ-ի հետ կապված Զախարովան հայտարարեց. Հայաստանը կմնա ՀԱՊԿ լիիրավ անդամ, պահպանելով իր բոլոր իրավունքներն ու պարտավորությունները։ Հայաստանն ավելի քան 2 տարի է զերծ է մնում ՀԱՊԿ ձևաչափով միջոցառումներին մասնակցելուց, ընդ որում մնալով դրա լիիրավ անդամը, որն իր վրա է պահում բոլոր համապատասխան իրավունքներն ու պարտավորությունները։ Խնդրեմ։ Շատ պարզ ամեն ինչ ասված է, բայց խնդիրը նա է, որ մենք մեր հասարակությունը, մեր ժողովուրդը պետք է որոշի։ Վերջիվերջով մենք ընդդիմանում ենք այդ քայլերին, որը իրականացնում է այսօրվա իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը։ Մենք ընդդիմանում ենք, թե ոչ։ Եկեք հասկանանք, վերջիվերջով որոշողը մենք պետք է լինենք։ Ոչ թե պիտի սպասենք, թե ինչ է ասելու դրսից որևէ մեկը, թե դուք ոնց պիտի վարվեք, կամ ինչ պիտի անեք եւ այլն։ Սա շատ աններելի իրավիճակ է։ Եվ այս պարագայում, թե ինքը իբր ստացել է քվե, որպեսզի իրականացնի այն ինչ որ ինքը որոշել է, այդ սուտ է։ Որովհետև որպեսզի դու կարողանաս այդպիսի ճակատագրական քայլ կատարես, դու առնվազն ամենաբացարձակ մեծամասնության համաձայնությունը պետք է ստանաս հասարակության։ Հանրաքվե չի ուզում անել, որովհետև հասկանում է, որ դա շատ բարդ process է լինելու, եւս մեկ անգամ այդպիսի առելի կեղծիքներով գնալ, այստեղ արդեն ընտրությունները չեն, այնտեղ 2/3 է պահանջվում եւ այլն։ Ուրեմն կնշանակի, որ ինքը ինչի է ձգտում, ինչի չի տալիս այդ մանդատները, որպեսզի ունենա վերջապես սահմանադրական մեծամասնություն եւ իրականացնի այն, ինչ որ ինքը որոշել է։ Որովհետև պարտավորությունները
իր անձնական պարտավորությունները, դա բացահայտ է արդեն։ Հստակ է, որ այդ պարտավորությունները կան, որ այդ պարտավորությունների մեջ գալիս է եւ սահմանադրության փոփոխությունը, եւ այն, որ իսկապես դրանից հետո երաշխիքներ պետք է լինեն, որ այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան վերադառնան այն մարդիկ, որոնք համարում են, որ դա իրենց պատմական հողերն են, հայրենակը։ Դուք զգացել եք ինչ է կատարվում։ Ադրբեջանցիները հետևյալ մի հատ տակտիկա են վերցրել։ Մենք նրանց մեղադրել ենք, որ դուք ցեղասպանություն եք կատարել, հիմա նրանք են ասում, չէ, դուք եք ցեղասպանություն։ Մենք ասում ենք, դուք մեր հոգևոր մշակութային հարստությունը ոչնչացնում եք, հիմա Ալիևը հայտարարում է 50 մզկիթ եք ուրեմն ոչնչացրել։ Որտեղից է վերցել այդ թիվը, որտեղ են եղել այդ մզկիթները, Հայաստանում ընդամենը 1-2 մզկիթ է, այն էլ վերականգնված են։ Արցախում է վերականգնվել մզկիթը։ Այդ որտեղ են իրենք ոչնչացրել 7 շրջաններում, որոնք որ ազատագրվել էին, ոչ, այնտեղ էլ համապատասխան գործողություններ է արվել, որպեսզի պատերազմի ժամանակ, երբ որ Ադրբեջանը հրահրել է պատերազմ եւ ռմբակոծել է եւ Ստեփանակերտը եւ ամբողջ Արցախը, այո, այդ ժամանակ կարող է պատահի մեր պատասխանը եղել է նաեւ այդպիսի շինությունների վրա, շատ հնարավոր է, բայց մեղավորը դուք եք հրահրել այդ ագրեսիան, դուք եք եկել հարձակվել մեր ժողովրդի վրա եւ ստացել եք համապատասխան այն ինչ որ արդյունք, որը կար։ Հիմա մենք ասում ենք, որ էթնիկ զտում է եղել, Արցախը ամբողջովին հայաթափվել է, իրենք ասում են Հայաստանից ուրեմն 300,000 ադրբեջանցի հեռացել է, 1000 անգամ կրկնել ենք, նորից եմ ասում, չի եղել 300,000, 150,000, եկվորներ են եղել այստեղ, ոչ ոք իրենք չեն ունեցել Հայաստանում պատմական հողեր։ Չի եղել այդպիսի բան, որտեղ իրենք ընդհանրապես Ալթայից եկած ուրեմն օրդաներ են։ Ուրեմն կնշանակի մեր իրավունքն է ամեն անգամ դրա մասին խոսելը, ոչ թե իրենց։ Եվ այս պարագայում բերանները ջուր եք առել, չեք էլ խոսում դրա մասին, որ աններելի է։ Դա ասում եմ, նորից եմ կրկնում, դե գնա Ալիևին ասա, մի ասա այդպիսի բաներ։ Եթե նա խաղաղություն է ուզում, նա ուզում է ձեզ այդ համապատասխան համերաշխ ապրելու, դե թող ձայնը կտրի, այլևս բերանը չբացի, թե իբր ուրեմն մեր օրինական պահանջն է, որպեսզի մեր իբր իրենք գան մեր պատմական հողերում իրենց պատմական հողեր արձակեն։ Ինչ է հետևանքը, գլխավորը հարցը դա է։ Հետևանքը նա է, որ այդ ասում եք կորիդոր չի, հա, դե բա որ կորիդոր չի, չեն իրենք ամեն օր այդ ասում։ Ինչ է բաղջելին, քանի տարի է մենք Նախիջևանի մասին խոսում ենք։ Արդեն 10-15 տարի երևի մենք լուսահոգի Նավասարդյան Արմանի հետ անընդհատ զգուշացնում էինք, որ ուրեմն Նախիջևանը դառնում է ռազմական պոլիգոն, որ Նախիջևանը հիմնական այն պլացդարմն է, որտեղից Թուրքիան պետք է մխրճվի եւ անցնի Հայաստանով, որպեսզի միավորի իր թուրքալեզու պետությունները։ Հո առաջին անգամ չենք ասել։ Խուլ էիք, չէիք հասկանում, ինքներդ չէիք տեսնում ինչ է կատարվում։ Հիմա Օրդուբադում հավաքվում են, տեսեք ինչ լկտի հայտարարություններ են անում։ Բա ձեն չկա այստեղից, բա արտաքին գործերի նախարարություն, բայց չեք արձագանքում։ Բա Նիկոլ Փաշինյանն ինչի՞ չես գնահատական տալիս այդ ամեն ինչին։ Իսկ ովքեր որ դրա մասին խոսում են, համարում են, որ հա դուք ուզում եք որ պատերազմ լինի, պատերազմ բերողը դուք եք։ Բերել եք եւ հիմա էլ շարունակում եք բերել։ Որովհետեւ այն մարդը, որը որ կուլ է տալիս ամեն մի այդպիսի հալածանք, բարոյական հալածանք, ոնց կուզեք, ֆիզիկական հալածանք, ինքը վերջով պարտվում է։ Ինքը վերջով պետք է անպայման դառնա ստրուկ։ Եթե դուք չեք դիմադրում դրան։ Ուզում եք սովորեցնեք հայ ժողովրդին, որպեսզի այդպիսի մտածելակերպով հոգեբանությամբ շարժվի, չի լինելու դա։ Չի լինելու, որտեղ հայ ազգը ամեն տեսակի ծանր իրավիճակներ է տեսել, բայց նորից վերածնվել է, նորից վերակենդանացել է, նորից զարգացել է։ Անկամ ցեղասպանությունից հետո խորհրդային 70 տարվա ընթացքում այդպիսի ծաղկուն ժամանակաշրջան ունեցավ հայ ժողովուրդը։
զարգացնելով իր ազգային գրականությունը, ազգային արվեստը, ազգային ամեն ինչ ազգային։ Եվ դա փաստ է։ Այս է խնդիրը, որ մենք հիմա այսօր ունենք մի բան, այսպիսի ապազգային մտածելակերպով մարդկանց հեռացնել իշխանությունից։ Պարոն Սարգսյան, ինչպես գիտեք, երեկ լրագրող Սյուզի Բադոյանը հայտնեց, որ երկու հոգևորականի թույլ չեն տվել Հայաստանից դուրս գալ, այսօր արդեն հայտնի է դարձել, որ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմից վարժական հավաքներին մասնակցելու ծանոթագիր են ստացել եւս երկու հոգևորական։ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմից 4 քահանաներ են ծանոթագրեր ստացել, երկուսն արդեն պիտի գնան վարժական հավաքներին, մեկը հիմա զինկոմիսարիատում է, սպասում են որոշման, մյուսին էլ կրկնակի բուժզոնում է նշանակվել։ Մայրաթորի տեղեկատվական շտաբից են այստեղ հայտնում, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Գիտեք, մուր հասկացողությունը լավ բան չի իհարկե, որ ասում եմ, բայց մուր այդ մտածելակերպը դա բնորոշ է հենց այսօրվա այս իշխանությանը, հենց Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն, եթե էլ ձև չկա որևէ ձևով հայ առաքելական եկեղեցուն ճնշելու, հիմա ուրեմն պետք է զորավարժությունների տանենք ուրեմն հոգևորականներին։ Եթե այդ աստիճանի եք եկել, դե այստեղ ինչ գնահատական տաս։ Ամեն դեպքում ուզում եք հաստատեք, որ նրանք բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացի են եւ նույն պարտավորություններ ունեն, շատ լավ։ Այդ դեպքում պետք է համապատասխան ինչ որ հարաբերությունների, այսպես ասած, մանիֆեստ ձևավորվի, որպեսզի բոլորը հասկանան։ Եթե անհրաժեշտ է, որ նրանք պետք է բանակում ծառայեն 18 տարեկան լրանալուց, այդ հասկանալի է։ Բայց եթե նրանք ծառայություն են կատարում եւ այն էլ շատ կարեւոր ծառայություն են կատարում օտար երկրում, ապա խոչընդոտել դա շատ սխալ է։ Եթե ունեն համապատասխան փոխարինողներ, դա այլ հարց է։ Ամեն դեպքում սա հայ առաքելական եկեղեցուն ուրեմն այսօրվա ղեկավարին, այսօրվա մեր ամենայն հայոց կաթողիկոսին ինչ որ ձևով ուրեմն այսպես ծանր վիճակի մեջ դնել բարոյական տեսանկյունից կամ հոգեբանական ավելի շուտ, որ ինքը ինչ որ բանում, բայց դա այնքան մանր, այնքան փոքրահոգի գործողություններ են, որ ուղղակի չես իմանում ինչ ասես այս մարդկանց։ Ասելու բան չունենք ախր։ Պարոն Սարգսյան, այդուհանդերձ եթե ավելի խորքային անդրադառնանք այս սանկցիաներին, կխնդրեմ այս մասով, հա, գյուղմթեր։ Ինչ վերաբերում է, թե ինչ է լինելու, երբ որ ԵԱՏՄ-ն հանկարծ որոշում կայացնի, տեսեք ինչ է ասում պարոնը։ Ասում է, որ ոչ ոք իրավունք չունի մեզ հեռացնելու ԵԱՏՄ-ից, որովհետև այդպիսի կարգ չկա։ Բայց կարգ չկա նաև այն առումով, որ ինչ ուզես այն էլ անես։ Չէ՞ որ կան կանոններ, կան հասարակ տրամաբանություն, որ եթե դու ստորագրել ես համաձայնագիրը ԵԱՏՄ կազմում կատարելու այդ պարտավորությունները, դու այդ պարտավորությունները պետք է կատարես։ Եթե դու համաձայն չես այդ պարտավորությունները կատարելուն, դու ինքդ պետք է հրաժարականը տաս, հեռանաս, որովհետև այս կիսահղի վիճակ չի լինում, եղբայր։ Կամ հղի ես, կամ հղի չես։ Եվ այս պարագայում պարզ է, որ այն մարդիկ ասելու են, ուզում ես օգտվես մեր պրեֆերենցիաներից, մենք դրան համամիտ չենք եւ հետնել ուրեմն թշնամական քայլեր կատարես։ Որքան ես լսեցի, ախի քարտուղարը ուրեմն գնում է նաեւ այն ժողովին, որտեղ որ ուրեմն Ուկրաինայի վերածնունդի հետ կապված եւ այլ եւ այլ։ Հիմա հարց է առաջ գալիս, կամ դուք բարեկամ եք Ռուսաստանի հետ եւ դաշնակից եք, կամ դուք վերջապես դաշնակից չեք, բարեկամ չեք, թշնամի եք։ Նրանք այդպես են ընկալում։ Ձեզ չեն էլ հարցնում ոնց ընկալենք։ Ձեր գործողություններով են որոշում։ Դուք որոշում եք, որ Զելենսկին Երևանից կարող է այդպիսի հայտարարությամբ հանդես գա, Մոսկվայում դա գնահատում են որպես թշնամական քայլ։ Եվ դրան համապատասխան քայլեր են անում։ Ձեզ դուր չի գալիս, շատ լավ, այդ դեպքում հրաժարվեք ամբողջովին նրանց հետ հարաբերություններից։ Ոչ թե ասեք, չէ, ես ԵԱՏՄ-ից դուրս չեմ գալիս, որովհետև բավական լուրջ ուրեմն օգուտներ ունեմ, բայց այդ հապկից դուրս եմ գալիս կամ չեմ դուրս գալիս, էլի որովհետև ես եմ տես որոշել։
Այդպեսի բան հնարավոր չի, ուշ թե շուտ այդ խնդիրը պետք է ուրեմն լուծվի։ Հիմա տեսեք, սանկցիաներ են, թե սանկցիաներ չեն, դա էլի նորից Ռուսաստանի եւ ԵԱՏՄ երկրների որոշումն է ձեր քայլերին համապատասխան։ Ռուսաստանը այդպես է ընկալում։ Ձեր քայլերին համապատասխան ինքն է գործողություններ անում։ Իր պատկերացմամբ, նորից եմ կրկնում, դուր չի գալիս, որոշեք թե ինչ պետք է արվի։ Որովհետև Եվրոմիությունը ձեզ չի սպասում, Եվրոմիությունը ձեզ չի հրավեր ուղարկել, եւ անգամ եթե դուք այդ ճանապարհին գնաք, որ իբր գաք համապատասխանեք նրանց ստանդարտներին, դա տասնյակ տարիներ են, եթե այդ լավագույն ձևանն եմ ասում։ Բայց ժողովուրդը այսօր է ուզում ապրել։ Տեսեք ինչ է կատարվում, այսօրվա իրավիճակը ինչպիսին է։ Գները փոխարենը իջնեն, ահռելի թանկացում է գնում ամբողջ շուկայում եւ դրա հետ մեկտեղ ուրեմն գյուղացին մեծ կորուստներ ունի, որովհետեւ չի կարողանում իրացնել իր արտադրանքը եւ երկար չի տևելու այս ամենը, որովհետեւ ինչքան էլ դուք փորձեք թվեր բերել թե 16 տոննա, չգիտեմ, այսինչ է ուղարկեցինք, այն ինչը Վրաստան ավելացրեց ծաղիկի գնելը եւ այլն, լավ, հասկացանք։ Հիմա եթե այդպես եք դուք շուկաները նոր ձեռք բերելու, դե ուրեմն շատ լավ է, դուք գիտեք, որ շուկա կորստելը կարևոր չի, կարևորը թե որտեղ կարող եք մի փոքր էլ այդտեղ ձեր ոտքը գցել, որպեսզի ինչ որ ձևով արդարացնեք ձեր քայլերը։ Բայց հետո տնտեսական զարգացման օրենքներ կան։ Այդ տնտեսական զարգացման օրենքները խախտված են արդեն հիմա։ Եվ կրկնում եմ, եթե հիմա ԵԱՏՄ երկրները, հատկապես Ռուսաստանը, իր շահերից ելնելով, որոշի, որ վառելիքը այլևս այս գնով չեն տալու, ցորեն այս գնով չեն տալու, իրենց ներքին շուկան սահմանափակելու են ձեր արտադրանքի համար, մեղավորը դուք եք։ Եվ այդ պարագայում է, որ ժողովուրդը հասկանալու է ինչ իշխանություն ունի եւ հիմա շատ արագ նրանք ովքեր որ ձայն տվեցին իբր քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը կամ հենց Նիկոլ Փաշինյանին, հիմա արդեն մտածում են թե այս ինչ արեցին, գլխներին տալիս են թե ինչ արեցին։ Պարոն Սարգսյան, հենց հիմա Երևանի ավականունիցն է ընթանում, խնդրում ես կադրերը նայեք, սա խայտարակություն է, ծեծուճած, ծեծկրտուկ։ Ցուցակի երկրորդ համարը մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Մի րոպե խոսում են։ Դու գնացեք ձեր պետական դավաճանության մեջ մեղադրվող ձեր լիդերի մասին մտածեք ու տեղից էլ վերջ չթռնեք ելույթների ժամանակ։ Սուս կմնաք ելույթների ժամանակ։ Արմենակ Դանիելյան, ձերը դիչուսրա։ Ալը լեզի այդտեղ են դու ես այդտեղ արա, հանգստացյոտ դավայ սուս։ Գերի, դուս գելես կասեմ կեզ իշկնի, Արմենակ Դանիելյան։ Դե ինչ ասես։ Քուչի տղեկի մակարդակի չեն բարձացել։ Քաղաքապետի տեղակալը չէ՞։ Գնաց տուց։ Գրական հայերենով է խոսում տղան։ Դե հիմա ինչ։ Եթե
Դա Թուրքերից ինչ սովորեն, Թուրքիայի պարլամենտում էր եկել այսպիսի ծեծ կրտուկ, հիմա ամեն ձևով ուզում են իրենց հավասարեցնեն։ Գիտեք, սենց կադրերից հետո, այս իրողությունից հետո, իրականում ևս մեկ անգամ պետք է բոլորս հասկանանք, թե ես ինչ ամոթալի վիճակում ենք մենք։ Եթե սա դարձել արդեն սովորական, այս ժարգոնով խոսելը, այս ձևաչափով հարցեր լուծելը, եւ դա այն գալիս է նրանից ոնց էր ասել, ես կրկոտ ռետոր եմ, այ էսա քո կրկոտ ռետորության արդյունքը։ Եթե սա է հիմնական քո էությունը, կրկոտ ռետորը իրավունք չունի ընդհանրապես մարդկանց վիրավորելու կամ սուտ խոսելու կամ ընդհանրապես վարվելու այնպես, ինչպես որ հիմա վարվում է այս ամբողջ քո թիմը։ Նայեք ոնց էր խոսում փոխքաղաքապետը, պետական դավաճանություն ասում մեղադրվում է եւ այլն։ Դուք դեռ հələ ինքներդ եք որոշում ով է մեղավոր, ով չի մեղավոր։ Դատարանը կա, գնացել եք, հաստատել եք այդ ամբողջը։ Որոշել եք, որ դա պետական գաղտնիքներ է տեղափոխել կամ չգիտեմ այնպիսի գործողություններ արել, որը իրոք օրենքի սահմաններում չի տեղավորվում։ Այդ բնակով այս հարցը չի։ Բոլոր տեսանկյուններից էդ է։ Ոնց եմ ես պատկերացնում, ոնց եմ ես որոշում, այդպես էլ պետք է լինի։ Հա լավ, այսօր վաղը բա հետո, ասում եմ բումերանգը շատ փիս է գալիս։ Եվ ես սրան ուղղակի թող ժողովուրդը ինքը նայի եւ գնահատի այս ամբողջը։ Որ սա անհնար է պատկերացնել քաղաքակիրթ, հասարակության մոտ, անհնար է պատկերացնել։ Եվ պարոն Սարգսյան, կուզենք նաև անդրադառնանք Միացյալ Նահանգներ Իրան այս համաձայնություններին, որին հասել են կամ գուցե դեռ փուլում են այսպես գալու ընդհանուր համաձայնության, իհարկե նաև շատերի խոսքով սա կարելի է նաև կապել մեզ հետ, թրիփի ուղու հետ եւ այլ հարցերով, խնդրեմ։ Օրինակ վերցրեք Իրանի Իսլամական Հանրապետության ժողովրդից փորձեցին իրենց իրականում ջախջախել։ Մի անգամ ես ասել եմ, հիմա էլ եմ ուզում կրկնեմ, Իսրայելը որպես ցանցային պետություն ինքը որոշել էր, որ պետք է ամբողջովին վերացնի Իրանի Իսլամական Հանրապետությունը կամ գոնե ռեժիմը փոխի, որպեսզի նա հալուրնազանդ կատարի իրենց ասածները։ Չի ստացվում, չի ստացվելու, որովհետև կա այնտեղ ոչ թե ժողովուրդ, այլ կա համախմբված հասարակություն ազգ։ Հենց որ տեսան, որ այդպիսի քայլեր են իրենց դեմ կատարվում, ամբողջ հանրությունը համախմբվեց։ Եվ մի անգամ հայ ժողովուրդը այս վերջի 40 տարվա ընթացքում դա արել է։ 1988 թվականին հայ ժողովուրդը միավորվեց, բռունցք դարձավ եւ եկավ հաղթանակի։ Հիմա նույնը եղավ Իրանի Իսլամական Հանրապետությունում։ Դուք կարծում եք ինչ է Տրամպը ուրիշ ցանկություն չուներ, նա էլ ուներ այդպիսի ցանկություն, բայց լավ է որ արագ հասկացավ, որ Իսրայելի Բենյամին Նետանյահուն փորձում է իրեն դարձնել ենթակա եւ իր պահանջները դնելով Միացյալ Նահանգների նախագահի առջև ստիպել, որպեսզի նա կատարի իր կամքը։ Չստացվեց, չհաջողվեց։ Էլի նորից կրկնում եմ, որովհետև կար Իրանի ժողովուրդը։ Եվ հիմա շատ կարևոր բան է, շատ կարևոր նախադեպ է ձևավորվում միջազգային քաղաքականության ասպարեզում։ Երբ որ ստիպված, պարտադրված այդպիսի հզոր պետություն, ինչպիսին Միացյալ Նահանգներն են, գնում են համաձայնության Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Տեսնելով, որ չեն կարող պարտության մատնել, տեսնելով, որ Իսրայելը իր ղեկավարի հետ միասին չի կարող լինել այսպես հրապուրիչ մի անձնավորություն, որը ընդունվեր աշխարհով մեկ։ Չի կարող այդպիսի մարդ, որը Գազայի ամբողջ ուրեմն այդ ժողովրդին
ամբողջական ցեղասպանության ենթարկեց, չի կարող նա լինել ընդունելի նորմալ հասարակության մոտ։ Հիմա ստիպված դերակատարությունը Իսրայելի նվազելու է, բայց մենք դեռ չգիտենք, թե ինչպես կվարվեն Ադրբեջանն ու Իսրայելը իրենց այս միության կազմում։ Մենք չգիտենք, որովհետև Իսրայելը չի հանգստանալու եւ եթե անգամ հիմա Իրանը եւ Միացյալ Նահանգները ստորագրեն այսպես համապարփակ այդպիսի համաձայնագիր, Իսրայելը մի ուրիշ ձև է գտնելու, որպեսզի ուրեմն դա իրականացնի իր ծրագիրը։ Դա Ադրբեջանն է, որը ենթակա է Իսրայելի նաև կամքին, որովհետև շահ ունի այնտեղ։ Հիմա ինչ է լինելու, եթե Իրանը նոր պայմաններից մեկը լինի, որ այդ թրիպ կոչվածը այդպիսի ուրեմն կեցվածքություն ունենա, նա պետք է ունենա այն ինչ որ մենք միշտ ասել ենք, դա պետք է լինի ընդամենը տրանզիտ ճանապարհ։ Դա պետք է լինի ամբողջական բոլոր կոմունիկացիաների բացման արդյունքում այնպիսի մի հատված, որը նաև հնարավորություն է տալիս Հայաստանը դարձնել շատ հզոր այս տարածաշրջանում մի միավոր, որովհետև կապելով արևմուտքը արևելքի եւ հյուսիսը ուրեմն Պարսկաստանի ուրեմն Պարսիցոցի երկրների հետ դա արդեն մեծ հաջողություն է։ Այս է խնդիրը եւ ես համոզված եմ, որ շատ շահագրգիռ է հիմա Դոնալդ Տրամպը, որպեսզի այդ համաձայնագիրը ստորագրվի։ Տեսեք ինչին հասավ նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը, այսօր որոշվեց, որ 12 միլիարդ դոլարը նրանց եղած ակտիվները, որոնք սառեցված էին, արդեն Իրանը իրավունք ունի օգտագործելու, ճիշտ է Տրամպն ասում է կգնեն մեր ֆերմերներից համապատասխան սնունդ, շատ լավ, բայց ամեն դեպքում դուք ուրեմն պարտադրված էիք վերադարձնել Իրանին իր ուրեմն ֆինանսական կարողությունները մի հատվածը։ Ուրեմն կնշանակի ճիշտ պայքար մղելն է բերում հաջողության։ Այլ ոչ թե գլխիկոր կանգնել, ասել մի հատ էլ այս կողմից էլ կարող ես գլխից տաս, մենակ թե ինձ ուրեմն խաղաղություն տուր, որ ես իմանամ, որ ես մնում եմ իշխանության։ Սա է ձեր քաղաքականության արդյունքը։ Ինչպես որ մենք Իրանի օրինակը լուրջ վերլուծության կարիք ունի եւ համապատասխան ապագայում մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ անհամեմատ ավելի պետք է վստահելի եւ ամուր լինեն, ինչպես նաեւ մյուս մեր դաշնակից պետությունների հետ։